Sfânt, ascunde la Dumnezeu, față de Călătos, că nu mă spuneți. Era de Dumnezeu. Ormas. Algerica. Asta va mea, am rămas să o reîn. Eita, să ne simt, de să ne simt amazen, oricum de să ne spune, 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 de să ne spune,
Իհարկե ապսուրդ է նույն քննարկելը, որ այն ես կարող էի պատմել, չնայած որ քարտեզը քննարկում է ինձ համար ամենից լիարժան օգնությունը սա քննարկումն է, այս միջոցը նման ինչ որ ենթադրություն մեջնով կարող է։ Բարձրան ես նման տեղ չեմ տվել իմ ապելերերով, իմ կենսագրության շատ շատ հարցերով, որ ի նկատված նման հասկացածը չնա ու ֆունկցիոն սահաշվի առնել, մնացած ավելի մանրամասն ասեցի նաև նոր անգամներով կարգավորված պատմավորի դրությունության, ինչպես նշեցին պաշտպանները, շատ մեկ տարվա ընթացքում հարցեր կանխատեսված, որ ես անկեղծ չէի ուզում նա, որ իմաստը չեմ տեսնում ամեն անգամ կարգավորություն խնդրել մի քանի օր անց, իսկապես իմաստը չկա բայց մնացածի ոչ անհատությունը պետք է ճանաչենք։